Քանի որ ազգային ժողովի նախագահի մոտ քննարկումների ընթացքում տարակարծություններ կային եւ ժամանակը չբավարարեց, ես առաջարկում եմ, որ քվեարկությունը տեղափոխենք վաղը առավոտյան։ Հաճոն առաջարկություն կա քննարկել եւս մեկ անգամ վաղը շարունակելու համար։ Վարման Գարգիվյան, Արմեն Ռուստամյան։ Պարոն Աբրամյան, մենք իրանք չունենք չքվեարկել։ 20 րոպե ընդմիջումից հետո հարցը դրվում է քննարկության առանց որևէ խնդրի։ Մենք իդեպ չենք քվեարկելու ցանկացած պարագայ։ Առաջարկություն արող է, պարոն Ռուստամյան, առաջարկում է հարցը, ուր առաջարկել է։ Ես խնդրեմ դալիճում լռություն։ Ուր առաջարկել է այս հարցը, առաջարկում է, որ հետազգել քվեարկությունը, որպեսզի քննարկի, խորհրդակցի խմբակցությունները, դա ինչ խնդիր կա։ Ինչպես Գալ առաջարկում Գալ Սագյան ամեցիկ Ես կարծում եմ 20 րոպե վերցվել է չի հայտարարվել քվեարկություն Դրա համար ես առաջարկում եմ որ վաղը քվեարկենք եթե այդքան պնդում են որևէ խնդիր չկա այսօր են ուզում այսօր դնեն քվեարկության Առաջարկում եմ դնել Մավել Բադյան։ Դնենք Նախաձեռնության հերինակը ցանկացած պահին կարող է հանել պահանջը քվեարկության։ Ինչ եւ անում է Գալուստ Սահակյանը։ Լևոն Զուրաբյան եւ կազմակերպելու են քվեարկություն։ Նախ 20 րոպե կարող էր վերցրել միայն քվեարկությունից առաջ եւ երկրորդը կառնակարգի հստակ պահանջ է որ ձևավորվի հաշվի չանձնաժողով եւ նոր շարունակվեն աշխատանքները Եթ հաշվի չանձնաժողովը չի կարող ձևավորվել մյուս օրը Կազմակերպում են քվեարկություն Հարգելի պատգամավորներ Հիմք ընդունելով ազգային ժողովի կանոնակարգ օրենքի 25-րդ հոդվածը որում ամրագրված է, որ հանձնաժողովի կազմը պետք է արտահայտի խմբակցությունների պատգամավորական խմբեր և դրանց կազմում ընդգրված չընդգրված պատգամավորների թվական հարաբերությունները առաջարկվում է հանրապետական խմբակցության կողմից հանձնաժողովը ձևավորել 11 անդամից և եղել է առաջարկ թողել նույնը 7 անդամից հիմա այս երկու առաջարկությունները ես դնելու եմ քվեարկության Վարման Կարգի վերաբերյալ Նաիրա Զորաբյան Մենք խմբակցությունում հարցը քննարկեցինք, Բարգավաճ Հայաստանը չի մասնակցում Գալուստ Սահակյանի առաջարկած հարցի քվեարկությանը, որտեղ մեզ համար ակնհայտ է խնդիրը ունենալ տոտալ մեծամասնություն, մնացած այլ քաղաքական ուժերի ձայնը հաշվի չառնելու համար։ Եթե ընդունվում է այս տարբերակը, Բարգավաճ Հայաստանը չի մասնակցելու եւ անդամ չի ներկայացնելու այդ կերպ ձևավորված հաշվի հանձնաժողովում։ Քվեարկությանն էլ չենք մասնակցում։ Եվ հանրության համար եմ ասում, որ որոշ մարդկանց քայլերից է բխում այս առաջարկը եւ բնականոն գործունեությունը ապահովելու համար ազգային ժողովի։ Դուք հիմա ինչ-որ խոսում եք, դուք բոլորը դեմ եք, որ բնականոն գործունեությունը ապահովի ազգային ժողովի։ Դուք բոլորը ուզում եք խաթարեք ազգային ժողովի աշխատանքները եւ ունենալով փոքրամասնություն, ուզում եք խաթարեք եւ մեծամասնությանը ճնշեք։ Դա ձեր չի հաջողվելու, ուղղակի դա ասում եմ։ Գալուստ Սահակյանի քվեարկությունը առաջարկ դնում է քվեարկության 11 անդամից քվեարկություն քվեարկություն կողմ 66 դեմ չունենք ձեռնպահ 1 որոշում ընդունվել 67 ուրեմն առաջարկվում է դնել նաև մյուս առաջարկությունը թողել թիվը նույնը 7 թվականակը Վարման Կարգի վերաբերյալ Արմեն Ռուստամյան Դալիճում խնդրում եմ լռություն Համեցեք պարոն Ռուստամյան Պարոն Աբրամյան նախ խնդրում եմ պատկերը այս քվեարկության հանել եւ մենք տեսնենք երկրորդ ես եմ առաջարկել այդ առաջարկը ես անիմաստ եմ համարում դրա քվեարկությունը ես իմ կողմից իմ առաջարկը հանում եմ Հակոբյան Ռուբիկ
Ես ներողություն։ Մենք նույնպես չմասնակցեցինք քվեարկության եւ եթե պետք է այս սկզբունքը ձևավորվի, մենք ազգային ժողովում մարդ չենք ներկայացնի։ Նայրա Զորաբյան։ Բացարձակապես անիմաստ է երկրորդ առաջարկը դներ քվեարկության, որտեղ արդեն ի սկզբանե ամեն ինչ պարզ է եւ հասկանալի է։ Ես եւս հանում եմ իմ առաջարկը, շնորհակալ։ Մայիսի 25-ին է սկզբանե հայտնի եղել ոչ թե այսօր։ Լևոն Զորաբյան։ Հայազգային կոնգրեսը գնահատում է տեղի ունեցածը որպես փորձ ստեղծելու ապօրինությունների մեխանիզմ ազգային ժողովում եւ խորացնելու դա, ուստի Հայազգային կոնգրեսը չի ուղարկի իր անդամներից ոչ մեկին հաշվի չառնաժողով։ Ուրախ։ Ուրեմն հարգելի պատգամավորը, ես ցանկանում եմ պահել, որ սա բոլորը ուղված է ազգային ժողովի բնականոն գործունեությունը խաթարելու համար, որոշ քաղաքական ուժերի, որը որոշ չի հաջողվի, եւ ես ուրեմն քվեարկության, քանի որ առաջարկումները իրենց քվեարկության չեն դնում, քանի որ իրենց առաջարկը հետ են կանչել, շարունակում ենք մեր աշխատանքները։ Խնդրում եմ, եթե դուք ունեք դիտողություններ, առարկություններ, խնդրում եմ ներկայացեք գրավոր։ Արդյունքները տրամադրեք բոլոր խմբակցությունների քարտուղարությանը։ Խնդրում եմ խմբակցություններին գրավոր ներկայացնել իրենց ներկայացուցիչներին։ Հարգելի պատգամավորներ, պարոն Փաշինյան, մի խանգարեք մեր աշխատանքները։ Ես ձեզ խնդրում եմ, ես խնդրում եմ, ձեզ զայն չեմ տվել եւ ձեր ներվերը մի քայքայք, հանգիստ, ինչ եք բարկանում։ Փորձում եք, բայց ձեզ չի հաջողվելու։ Դուք փորձում եք, բայց ձեզ չի հաջողվելու։ Հարգելի պատգամավորներ, ազգային ժողովի կան